Հայրենադարձության և ինտեգրման կենտրոնի բուն առաքելությունը այն է, որ աջակցել հայրենադարձներին, որպեսզի իրենք կարողանան Հայաստան տեղափոխվել և նաև ստեղծել միջավայր և տրամադրել ռեսուրսներ, որ նրանք կարողանան մնալ և ինտեգրվել Հայաստանի Հանրապետության ամբողջ կյանքի։ Դրա մեջ մտնում է դասընթացները, սեմինարները, մենք նաև կազմակերպում ենք տարբեր հանդիպումներ, orientation session-ներ, որպիսի հնարավորինս հեշտացնենք աշխատանքը հայրենադարձների հետ։ Ունենք 4 փուլ, ամեն փուլում կա 4 տարբեր խմբեր։ Այս տարի արդեն ունեցել ենք 200-ից ավել մասնակից, մեր շեմը 150-ն էր։ Ավելի շատ կենտրոնանում ենք այն մարդկանց վրա, ովքեր ակտիվ աշխատանք են փնտրում և հայոց լեզուն իմանալը իրենց կօգնի աշխատանք գտնելու ընթացքում։ Я давно хотела посетить свою малую родину и хотела переехать. И как раз параллельно с этим мне предложили здесь должность. Вот. И получается, я приехала, попробовала, решила остаться. Я переехала из Краснодара. Естественно, я хочу выучить свой родной язык. Вот. Я хочу говорить на нем, я хочу в работе его использовать. Ну и в дальнейшем, естественно, сохранять язык. Конкретно с хумба, который я сам досавандалю, Русастаны, Украина, Беларусь, Чекац, Хайрен, Овкер, Агуртаксман, Химнаканум, Русаренов, Ев, Хайрен, Грета, Чентирапету. Ев, Напатак, Ниранд, Соворецнел, Агуртак, Тутян, Минимал, Карову Тюннер, Ворписи, Ниранд, Ароя, Шапман, Меч, Дежвару Тюннер, Чуненан. Ծրագիրը հենց սկսնակների համար է նախատեսված, սկսելու ենք տարերից և ինտերակտիվ մեթոդներով են ուսուցանվելու դասերը, որպեսզի մասնակիցները դժվարություններ չունենան։ Потому что я репатриировался в Армению, потому что я хочу понимать, о чем говорят местные жители, хочу разговаривать с местными жителями, с соседями, с окружающими, хочу здесь работать, хочу просто знать свой родной язык. Հայրենադարձության և ինտեգրման կենտրոնը ստեղծվել է Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի և Հովնանյան ընտանեկան հիմնադրամի համագործակցության շնորհիվ։ Հայրենադարձների ինտեգրման աշխատանքում մենք սերտորեն համագործակցում ենք Ռիփաթ Արմենիա կազմակերպության հետ և շատ ուրախ ենք, որ նրանք հենց մեր կողքին են։ Հատկապես աշխատանքի փնտրտուքի ընթացքում մենք շատ ենք համագործակցում Ռիփաթի հետ, որպեսզի կարողանանք համապատասխան աշխատանքի վայրեր գտնել հայրենադարձների համար։ Նոր ծրագրեր իհարկե կենտրոնում նախատեսվում են, այս պահին էլ մենք ունենք հայրենադարձ կամավորներ, ովքեր առանձին ծրագրեր են իրականացնում, օրինակ ունենք անգլերեն լեզվի դասընթաց, կան այդպիսի դասընթացի ցանկացողներ, վարում է դասընթացը հայրենադարձ մասնագետը։ Միևնույն ժամանակ ուզում ենք ներդնել նաև մի քանի այլ ծրագրեր, որոնցից հատկապես մենտորության ծրագրի մասին կուզեի երկու բառ նշել, ինչ այս ծրագիրը փորձառու հայրենադարձը արդեն Հայաստանի Հանրապետությունում կյանքի և աշխատանքի փորձ ունեցողը նոր եկած հայրենադարձ խմբերի նկատմամբ կարող է դառնալ մենթոր, կարող է դառնալ նրանց ուղեկցող առաջին 2-3 ամիսների ընթացքում, երբ հայրենադարձը կարող է երկրում տարբեր կարիքներ ունենալ։